Ai sărba imbiură, legendar, Tata Simonian. Ahărmonțese scandu sirun! Duc sanii gorecane cherel, e zeci haire, zohvele, autopata hariți, nor tarva ghișere. Ce-mi sirun? Suchi vrea pentru că într-un anal? Mă am întors, ce-mi tesel? Ev, intens, inzmut, tăpaurici. Voci și cabații anuniți, e vortia ca în siruț. Era stesa, ies mi ghișe. Nor tarva ghișere, țustă vețină tierca. Ev, papa is, et mavan, ore, ore, linor. Și atât a cărcir vânsor, aha, mânc nu a stat fel. Hava tu mec, mec, nici vorbanerii. Երևի աստված որոշել էր, որ սենց պետք է լինի ու եղավ մի հատ երկով։ Ես արթնացել եմ առավոտյան, արդեն փողոցում ոնց որ բոլորի տնեցին տանը անդամը լինեի հենց երկրորդ օրը։ Շատ եմ ափսոսացել Արամի մահը։ Գիտեք ինչ, ոնց որ բոլորի փոխարեն ափսոսացել եմ։ Շատ շուտ ստացվեց, չեմ կարող նորից խառնվել աստծո գործերին, բայց ափսոս։ Ձեր ընտանիքը ինչպես էր կարողանում այդ բացը ընկալել, հասկանալ։ Մի կերպ կարծում եմ, էլի հեշտ չէր, բայց ես փառք աստծո իմ աշխատանքով փորձել եմ որևէ կերպ կոմպենսացնել իմ բացակայությունը։ Դուք միշտ փորձել եք ձեր կնոջը և ձեր որդուն տեսախցիկներից, հանրության աչքից հեռու պահել։ Ես էլ իմացա թե ինչ է զավակը։ Փորձում եմ իբր իմ արևին ինչ-որ խորհուրդներ, բայց ես պիտի նախ իմ հորից լսած լինեմ, որ մի հատ էլ իրան ասեմ, չէ՞։ Հիմա ստեղ ավելի լավ եմ զգում, որովհետև ընդեղ մի տեսակ… Իսկ ինչով եք ընդեղված զգում։ Մի քիչ օտար եմ ինձ զգում իմ հյուրայինների մեջ։ Ես հասկանում եմ, որ դուք չեք ուզում շատ մանրամասն այդ մասին խոսել ու հարգում եմ ձեր որոշումը։ Բայց երբ հեղափոխություն եղավ, ես շատ խանդավառված երգ հորինեցի։ Նոր առավոտ բացվեց Հայաստան բարև։ Եթե հնարավորություն լիներ ետ գնալու ժամանակ հետ տալու, նորից կերգեիք այդ երգը, թե չէ։ Հաղորդման հովանավորներ Lions Partners Insurance Agency, Venus Gift խանութ սրահ, Elite Dental Group բժիշկ Անդրե Էլիասյան, Chocolate Counter հրուշակեղերի խանութ, Supreme Butchery Մսի բուտիկ խանութ, AGBU Western Region, Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն, Farmers Insurance Gasparian Agency, Arareg Agency, MX Motors Lounge and Leasing. Հատուկ շնորհակալություն Vertigo Event Venue ռեստորանին, AY ծաղկի սրահին։ Ողջույն, դուք դիտում եք Տետատետը, այսօրվա իմ հյուրը լեգենդար Թաթա Սիմոնյանն է։ Ողջույն Թաթա, շնորհակալություն, որ համաձայնել եք զրույցի։ Ձեզ շնորհակալություն։ Ես սովորաբար թուղթ ու գրիչով չեմ նստում հարցազրույցի, բայց ձեր հարցազրույցին շատ երկար եմ պատրաստվել և շատ մեծ պատասխանատվությամբ։ Շատ շնորհակալություն, ասեիք ես էլ թուղթ ու գրիչով։ Թաթա, ձեր կյանքը հեշտ չի եղել, երբ տեղեկանում ես ձեր կենսագրությունից, բայց դուք ամենաուրախ երգիչն եք համարվում և այդ առումով իհարկե բոլոր միջոցառումները, ուրախության առիթներ անցնում են ձեր երգերի ներքո։ Բանն այն է, որ դուք 25 օրեկան եք եղել, երբ ձեր հայրը զոհվել է ավտոպատահարից, նոր տարվա գիշերը, ու նրա անունն էլ հենց Ալբերտ է եղել։ Ձեզ նրանից, նրա մահից հետո են այդպես կոչել, թե ի սկզբանե այդպես եղել։ Դե իհարկե մահից հետո մեր մոտ այդքան էլ ընդունվեցի, չէ՞, հոր անունը դրել զավակ։ Իր մահից հետո, բայց չի ստացվել, ոչ մեկ ինձ չի կանչել այդ անունով։ Ինձ մամաս Թաթայ է ասել, ու իմ համար ամենալավ անունն է։ Իհարկե դուք միշտ այսպես տղամարդու ուժով եք խոսում և շատ անցումներ եք անում, այսինքն չեք կենտրոնանում այդ փաստի վրա, որ դուք չեք մեծացել հոր խնամքի ներքո և ձեր մայրը, ձեր վստահեմ ազգականները ամեն ինչ արել են, որ բացը չլինի, բայց ի վերջո ցանկացած երևի թե տղայի համար ինչ-որ մի տարիք է գալիս, երբ դա իր մասին զգացնել է, հա, տալիս։ Իհարկե, այդպես է, բայց ես չգիտեմ, ես տարբեր առիթով եղել է ասել եմ, էլի այդ մասին խոսել ենք,
թեթև եմ ես տարել։ Ես ինքս չգիտեմ, իմ ընտանիքի անդամներին որ հարցնեք, շատ ծանր դժվար եմ, բայց ես ինքս իմ կարծիքով թեթև մարդ եմ, ես ուրախ մարդ եմ։ Իհարկե ես չեմ կարող ուրախանալ, որ չեմ ունեցել հայր, բայց ինքս իմ խառնվածքով ուրախ մարդ եմ եւ չեմ սիրում սուքի վրա տենց կենտրոնանալ, մանավանդ որ չեմ տեսել եւ տենց ինձ մոտ տպավորիչ ոչինչ չկա բացի անունից եւ որդիական սիրուց։ Թաթա 90-ականներին, երբ դժվար տարիներ էր եւ այլն ստեղծվում էին ձեր առաջին գործերը, առաջին այսպես բենդներ հավաքվում եւ այլն, այդ ժամանակ չկար փող, դուք այն ժամանակ այսպես լավ վարձատրող երկիշներից մեկը չեք, ինչպես այսօր, բայց մեծ ենթուզիազմ կար եւ երաժշտությունը այդ ոլորտը փոխելու մեծ ձգտում, որովհետեւ ի վերջո ձեր երկերը փոխել են ոլորտը։ Այդ 90-ականների դատարկ գրպանով, բայց մեծ ամբիցիաներով, դատարկ գրպանով, բայց հավատարիմ ընկերոջ հետ, ես պրոֆի մասին եմ ասում, երկուսս էլ դատարկ գրպանով, մեկս մեկից անհույս որևէտեղից եկամուտի, որովհետև մեր միակ բանը, որ մենք գիտենք, որ մեր ձեռից գալիս էր, այդ երաժշտությունն էր, ես երգը, պրոֆը երաժշտությունը, եւ այդ մեզ օգնեց, որովհետև մենք երկուսով էինք, ես մենակ չէի, շատ ենք գնացել, բարձանում էինք ասպարես ստուդիա, աջ կողմից էլ կան աստիճաններ, ձախ կողմից էլ, ասում էի պրոֆարի աջով բարձրանանք, որ լավ լինի։ Այն էլ մեր Դավիթը, որը հետագայում մեզ հետ 15 եւ ավելի տարիներ աշխատեց մեր ամերիկային շրջագայություններին մեզ հետ միասին, որպես հարվածային գործիքներ, Դավիթ Օգանը, որը հետագայում դարավ Դավիթ Օգան որպես նաև երգիչ, ես մի քիչ ռեկլամ արեցի ինգերիչս, մեզ ասում էր, լավ գնացեք, մի ամսից կգաք, գժված գնում էինք ես ու պրոֆը հետ, նորից, հետո որ մենք արդեն իրար հետ աշխատում էինք, ասում էի, Դավ, հիշում ես մեզ ոնց էիր միշտ չարչարում, ասում էր, ես որ տենց չանեի, ձեզ մոտ սենց լավ չէր ստացվի։ Այդպեսի որեր ենք ունեցել պրոֆի հետ, մի հատ գործիք ուներ պրոֆը, իսկի բանել ֆուտլյարը չուներ, իրա բանն էր, իրա տուփն էր, դնում էինք թևի տակ, լավա կոնդում էինք մենք, դվինում էինք աշխատում, իրանց էլ օգտվեմ առիթից, եթե թույլ կտաս բոլոր կոնդեցիներին բարևեմ, ողջունեմ, որովհետև մենք այնտեղ տարիներով աշխատեցինք, դարել էինք կիսով չափ, ամեն ոնց որ կոնդեցիների հետ էլ դարել ենք կիսով, մի այսքան կոնդեցի։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Վաչե և Թամար Մանուկյան Performing Arts Center-ում, որտեղ մարտի 22-ին երեկոյան ժամը 8-ին տեղի է ունենալու Թմբաթա խմբի բացառիկ Լոս Անջելեսյան համերգը։ Նախ Թմբաթա խմբի մասին, այն լավագույնս ներկայացնում է ֆոլկ երաժշտությունը մոդեռն մատուցմամբ, հայկական, և իհարկե հնարավորություն է ունեցել համագործակցելու և մշակութային հանդիպումների այնպիսի մեծանուն արտիստների հետ, ինչպիսիք են Deep Purple խմբի Ян Գիլանը, լեգենդար Շարլ Ազնավուրը, System of a Down խմբի մեներքիչ Սերժ Թանկյանը ու անգամ Kanye West-ը։ Թմբաթա խումբը ելույթների հնարավորություն է ունեցել Washington DC քաղաքում Folklife Festival-ին, ինչպես նաև New York City Center-ում։ Այսօր հնարավորություն կա լսելու նրանց Los Angeles-ian կենթանի հնչողությամբ համերգը, այնպես որ լավագույն համերգասրահներից մեկում, հենց AGBU Art Center-ում էլ կարող եք ներկա գտնվել նրանց live կենթանի հնչողությամբ համերգին։ Տոմսերի ու տեղեկությունների համար առաջարկում եմ ծանոթանալ հենց այսպես տվյալ ինֆորմացիայով։ Ձեր երկրորդ ալբոմը, որը ամենա այդպես մասսայական ալբոմներից մեկը դարձավ, հեղափոխական էր երաժշտական հնչողության առումով, երգերի առումով, նախ այդ ալբոմը գրեթե բոլոր երգերը հիթ են, բոլոր երգերը միջև այսօր լսվում են, բայց դա նորություն էր մարդկաց ականջի համար, նորություն էր, դա ռաբիս չէր, դա փոփ էր և այդպես ժողովրդի սիրած ժանրով,
այդ մասին կասեք, ինչպես գտաք այդ սաունդը, որը նորություն էր։ Հիմա էլի օգտագործեմ արդյոք, ասեմ, որ իմ ընկալմամբ ու համոզմամբ Ռաբիզը եւ Փոփը դրանք նույն բաներն են, որովհետեւ Ռաբիզը մեր մոտ ամենապոպուլյար երաժշտությունն է, ինքը հենց Փոփն է, ուղղակի այդ հիմնարկության պատճառով այդ անունը մեր Փոփի մականունը Ռաբիզա ոնց որ էլի տենց է ստացվել։ Այդ մեր Փոփ երաժշտությունն է կա ընդգծված արևելյան ոճի մեջ, կա ավելի թեթև, տարբեր են դրսևորումները իմ կարծիքով։ Մենք էլ փորձեցինք որևէ մի բան անել, որը որ չկար մեզ համար, մենք հասկացել ենք, որ մենք գիտենք ինչ-որ բաներ, որ կարող ենք անել, ու դեռ ոչ ոք չի արել այդպես։ Փառք Աստծո, ստացվեց։ Ես վերջերս դիտում էի հանրայինի մի շոու, որտեղ դուք երիտասարդների հետ համագործակցելով ձեր իսկ երգերը փորձում եք փոխել, առհասարակ երիտասարդներին լսել, նրանց հետ համագործակցել, հասկանալ նրանց զարգերակը եւ այլն կարեւոր է համարում։ Շատ։ Եվ սիրում եմ շփվել երիտասարդների հետ, իշքան ունեմ հնարավորություններ իմ երիտասարդ գոլեգաների հետ շփվում եմ, ողջունում եմ բոլորին, բոլորին, ում անուն ազգանունով կարող է հանգարց մի բան, բայց բոլորին, ամենաճանաչվածներից մինչև ամենասկսնակներին։ Այդ ինչի մասին, որ դուք ասեցիք, բան էր, Հ1-ի մեր բանը, պրոյեկտը, այո, պրոյեկտը, որ մենք չենք փոխել տղաները երիտասարդ իրանց խումբով, շատ հետաքրքիր իմ կարծիքով ստացվել է իրանց մոտ, իրանց էլ եմ շնորհակալություն հայտնում համագործակցության համար, միշտ պատրաստ եմ իմ երիտասարդ գործընկերների հետ, գրկում համբուրում եմ բոլորին և ողջունում եմ նրանց։ Բոլորը ուզում են իմանալ, թե որն է մեխանիզմը բանդալին, թե ինչպես եք դուք այդ երգը կարողանում գտնել ճիշտ երգ և այնպես անել, որ դա դառնա հիթ, որովհետև գրեթե բոլոր երգերը ձեր մինչև այսօր հնչում են, այդպես ես երկրորդ արտիստ չեմ հիշում, երևի մեկ էլ կարելի է Արամ Ասատրյանին այդպես հիշել, որ բոլոր երգերը հիթ են և մինչև այսօր հնչում են և չեն հնանում։ Որն է դրա բանալին, գաղտնիքը։ Իմ շատ սիրելի Արամ Ասատրյանը, իր ընտանիքի անդամներին էլ, իր զավակներին էլ, ովքեր նույնպես իմ գործընկերներն են, ողջունում եմ, իմ կարծիքով իր մոտ կարող եմ ասել ինչներ, որ ամեն ինչ նոր էր, նոր ալբոմում նոր երգեր էին, մինչև այդ նոր երգեր չէին, արդեն հնչած մեկը մեկի երգերը երգել էր, մեկը մեկից մի քիչ լավ, մեկը մեկից մի քիչ ուրիշ տեսակ, էլի գոհ էին մարդիկ, բայց Արամը փոխեց ամեն ինչ, Արամը դարձրեց կարծես պարտականություն բոլոր երգիչների համար, որ հաջորդ իրենց ալբոմը լինեն նոր երգեր, ով կարողացավ, ով ոչ, տենց ստացվեց։ Մենք էլ փորձեցինք, այդ ժամանակ դժվար ժամանակներ էին, Արամը կար, էլի շատ սիրելի Հարութ Փամփուկչյանը կար, Փոլը կար, Լուսաոքի հեշտ չէր, նորից ասում եմ, միայն Աստված այդ ամեն ինչ արեց, ու ես ու պրոֆը օգտվեցինք դրանից ու ստացվեց։ Երբ դուք երիտասարդ էիք ու նոր էիք սկսում, իրենք, ովքեր արդեն մեծ փորձ ունեին և տարիների փորձ, ինչպես էին ձեզ ընկալում որպես նոր երգիչ։ Ես շատ ծանոթ չեմ եղել ոչ իմ տարիքի, ոչ իմ ինձնից փոքր, ոչ ավելի տարեց իմ գործընկերների հետ, այդքան շփում չեմ ունեցել, բայց Արամ Ասատրյանի կյանքի վերջի տարիներին մենք շատ մտերիմ էինք իր ընտանիքի հետ նույնպես։ Մի երգ ունեք Արամին այդպես է կոչվում, նվիրված Արամ Ասատրյանին։ Ես շատ եմ ափսոսացել Արամի մահը, գիտեք ինչ, ոնց որ բոլորի փոխարեն ափսոսացել եմ, Արամը շատ շուտ ստացվեց, չեմ կարող նորից խառնվել Աստծո գործերին, բայց ափսոս, դրա համար երկրս այդպես է ինձ, ափսոս հեռացավ ընկերս։ Դուք նաև երգեր եք գրում, մի շարք երգեր ինքներդ եք գրում, խոսքերը եւ այլն,
Մի առիթով ասել եք, որ եթե այլ ժանրում երգելու լինեիք, ավելի մեծ հնարավորություն կլիներ խոսքերը ավելի խորը գրել, ավելի ծավալուն գրել եւ այլն։ Դե թեմաները իհարկե տարբեր կլինեին։ Ես չեմ հիշում, որ ասել եմ, բայց նորից կարող եմ կրկնել։ Տարբեր կլինեին, եթե ես ռոք երգեի, բոլորովին այլ թեմաներ կլինեին, չէր լինի ջանս կյանքս, չէ՞, դժվարը պատկերացնել այդպես ռոք։ Ու տենց, որ մի բանի մեջ լիներ, պիտի ստեղծագործեի, դե ասենք դասական, ես ինչ-որ բաներ, ես փորս որոշեի, որ պիտի դառնամ դասական գործեր ստեղծագործող ինչ-որ, չգիտեմ, շատ ստից բան եմ խոսում, բայց ես պիտի փորձեի անել լավագույնը ստանալ, էլի, պիտի փորձեի, նույնն էլ ստեղ ենք, փորձել ենք, փառք Աստծո, ինչ-որ մի բան ստացվել է։ Կերպարներն էլ ձեր համերգներին տեսահոլովակներում եւ այլ, եւս համարցակ էր։ Այդ ժանրի արտիստին այդպիսի համարցակ կերպարներ դժվար սպասել, այսինքն կաշվի տաբա, չգիտեմ, ինչ-որ շապիկ սեփական անունով եւ այլն։ Այդ միջազգային արտիստի որակի տպավորությունը չէր համընկնում նաեւ երևի երկից էկող սպասումների հետ, հա, մարդկանց։ Չէ, ես ուզել եմ, որ հենց այդ միջազգայինն էլ լինի, բայց միջազգայինը այնքան, որ իշքան մեզ շրջապատող ազգերն են, օրինակ մենք մեզ ինձ ու իմ գործընկերներին հիմնականում մեծ մասին ճանաչում են թե Վրաստանում, թե Ադրբեջանում, թե Ռուսաստանում, էլ ինչ կա, Ղազախստանում, որ ես վստահ եմ, որովհետև բոլորիս համերը երկերը ամեն մի երկրի ներկայացուցիչի կատարմամբ լսել եմ, մեզ բոլորիս ճանաչում են, ինչ-որ չափով ինտերնացիոնալ ենք, չեմ կարծում, թե մենք կարողանանք մեր վեկտրը փոխել դեպի արևմուտք, բայց կարծում եմ, որ արևմուտքի հետ պետք է նորմալ հարաբերվել։ Այսքան տեղը իմ հետ կապ չուներ։ Թաթա, 2000-ականներին այնպես ստացվեց, որ արդեն վերահսկել ձեր հայտնիությունը եւ շրջագայությունների քանակը, միջոցառումների քանակը անհնարին էր, որովհետեւ գրեթե ամեն օր ելույթներ, ամենաշատ շրջագայող արտիստներից մեկն է եղել, ամենատարբեր միջազգային հեղինակավոր բեմերում եւ այլն։ Ձեր ընտանիքը ինչպես էր կարողանում այդ բացը ընկալել, հասկանալ, ի վերջո ձեր որդին մի կերպ կարծում եմ, էլի հեշտ չէր, բայց ես փառք Աստծո իմ աշխատանքով փորձել եմ որևէ կերպ կոմպենսացնել իմ բացակայությունը եւ իմ աշխատանքն ինձ թույլ է տվել նրանց համար ստեղծել բավարար պայմաններ, որպեսզի իրենք լավ զգան, նույնիսկ առանց ինձ, որը որ լիարժեք չէր լինում։ Փառք Աստծո, անցել են այդ ժամանակները, հիմա ամեն ինչ ավելի թեթևացել է, հիմա առաջվա համերգները, ափսոսում եմ չնայած, փառք Աստծո, չգիտեմ ինչ կապ ունի ստեղ թե չէ, ափսոս, որ այդ ժամանակները էլ չկան, այս COVID բանը շատ խանգարեց, բայց համել չեմ կարող բողոքել, ոչ էլ իմ ընտանիքի անդամները իրավունք ունեն, կարծում եմ, բողոքելու։ Կամ մի բան աշխարհում, որ կարող է ինձ բարիացնել կամ բարձրացնել տրամադրությունս, թեև շատերին կթվա, որ դա անհնար է, բայց ես երբեմն նաև բարի եմ լինում։ Եվ այդ բանը chocolate country-ի շոկոլադներն են, որովհետև դրանք արտադրվում են բացառապես բնական հումքից, որը ամենակարևորն է, եւ դրանք արտադրվում են Լիբանանում ամենատարբեր համերով եւ ամենատարբեր հավելումներով, լինեն դրանք ճրային, թե ամենատարբեր աղանդերի։ Մի խոսքով, chocolate country շոկոլադը լավագույն շոկոլադ է, առանց կասկածի, այստեղ արկա, եւ ես ձեզ հավաստիացնում եմ, որ մեկ անգամ փորձելուց հետո դուք կդադարեք այլևս գնել այլ ֆիրմայի շոկոլադներ։
Անդրե Էլիասյանը տարիներ առաջ սկսեց այս աշխատանքը եւ այսօր Elite Dental Group-ը ներկայանում է հզոր ատամնաբուժարան, որտեղ Անդրե Էլիասյանի հետ միասին աշխատում են բազմաթիվ մասնագետներ, պրոֆեսիոնալներ, եւ այսօր արդեն Elite Dental Group ատամնաբուժարանը ներկայանում է որպես հզոր ատամնաբուժական կլինիկա. Ուզում եմ կանգ առնել մի քանի կարևոր դետալների վրա, որոնց շնորհիվ իմ համար դառնում է ամբողջական պատկերը։ Նախ մաքրությունը, հարմարավետությունը եւ տեխնիկական հագեցվածությունը, որովհետեւ այսօր բժշկությունը նախ եւ առաջ տեխնիկայի եւ տեխնիկական հագեցվածության մասին է։ Արդեն ձեզ ցույց տվեցինք 3D սկանը եւ ուզում եմ նաեւ նշել, որ այստեղ առկա է նաեւ CT սկան։ Այսինքն այստեղ կա գործիք, որի մասին երազում են շատ ու շատ ատամնաբուժարաններ։ Քանի որ ես խոստացել եմ մեր դիտողներին, որ պետք է կանգ առնենք փոքր դետալների վրա, այսինքն այն դետալների վրա, որոնցով ամբողջանում է ատամնաբուժությունը, ուզում եմ որ դա անենք այսօր քո օգնությամբ։ Իմպլանտներ, կարևոր թեմա, ցավոտ թեմա, այ ինչն է ամենակարևոր պայմանը իմպլանտ տեղադրելու ժամանակ։ Շնորհակալ եմ, Արջան, որ եկաք։ Այսօր շատ բաներ են, նախ առաջին իմպլանտները այսօր շատ կյանքեր են փոխում, էլի շատ մարդկանց համար ինքը մի հատ նենց invention էր, որ հնարավոր է առանց ատամի մարդուն այսօր իմպլանտներով իր ատամները վերականգնենք ու նորմալ կարողանա function անի։ Դուք միշտ փորձել եք ձեր կնոջը եւ ձեր որդուն տեսախցիկներից հանրության աչքից հեռու պահել։ Այո։ Դա մտածված է եղել, թե այդպես ստացվել է։ Եվ որ Այո, մտածված։ Ինչ չեմ ուզել իրենց ճանաչեն, իրանք էլ չեն ուզել, որովհետեւ մի քանի դեպքեր եղել է, երբ կոմպլեքսավորվել են խանութում կամ միտեղ, երբ որ ճանաչում են, հետո ուզել են, որ իմ տղան ինքը չլինի, ասեն Թաթայի տղան, այլ ասեն ինքնա, Ադամնա, Երանը Ադամը միջելուց։ Դե պարզ է, հետո իմացել են բոլորը, ոչ չեմ թաքցնելու ես իրան, չեմ էլ նպատակ, ես ուղղակի ուզել եմ, որ ինքը ավելի հանգիստ լինի դպրոցական տարիներին, հիմա, չնայած հիմա արդեն բոլոր իր կուրսեցիները, համակուրսեցիները գիտեն, մի խոսքով, որպեսզի իրանք ավելի հեռու լինեն կոմպլեքսներից, փորձել ենք այդպես անել։ Ձեր որդին հիմա ինչով է զբաղվում, Ադամ ինչով է զբաղվում։ Ուսանող է, սովորում է։ Եվ ինչ մասնագիտություն է ընտրել։ Կարծեմ լեզուների հետ կապված։ Սովորաբար դուք տենց ներգրաված եք իր որոշումներում, ընտրություններում։ Ես փորձում եմ իրան մեկ հարցեր տալ, փորձում եմ իբր իմ արևին ինչ-որ խորհուրդներ, բայց ես պիտի նախ իմ հորից լսած լինեմ, որ մի հատ էլ իրան ասեմ, չէ՞։ Չգիտեմ ինչ կարող է ստացվում, բայց ինքնուրույն է, խելացի է շատ, փառք Աստծո, թողում եմ իրան հանգիստ, 20 տարեկան է, ինչքան կարողանում եմ հանգիստ եմ թողում, ինչքան չէ մեկ-մեկ ճղայնացնում է, տղայ է, ինքն էլ է տղա, ոնց որ ես էլ նախկին մի հատ երիտասարդ, տենց խոստ կար, չէ նախկին երիտասարդ։ Երիտասարդն ու նախկին երիտասարդը մեկ-մեկ իրար հայրեր եւ որդիներ ալնում էլի։ Դուք երբեք մրցանակաբաշխությունների նման միջոցառումներին չկաք, խուսափում եք եւ այլն, թեպես վերջին տարիներին չեն էլ իրականացնում, բայց այնուամենայնիվ դուք միշտ համարել եք ձեզ մրցակցությունից դուրս։ Դա այդպես է որոշվել, թե դուք պարզապես ցանկություն չունեիք մտնելու այդ ամենի մեջ։ Ես ասեմ, որ ես այդքան մրցակցության բան չեմ, սիրար չեմ, դրա համար ես սպորտսմեն չդարա, գնացել էի ֆուտբոլի, գնդակին, որ պիտի հարվածեմ, ասում էին ինձ հարվածեմ, խոտը չփչացնեմ, տենց ֆուտբոլիս չլի։ Ես տենց մրցակցության սիրար չեմ, բայց անկախ ամեն ինչից է երևի ստացվում, փորձում ենք ինչ-որ աստիճան մի բան բարձրանենք, եթե մրցակցում ենք, մենք երևի մեր նախկին գործերի հետ փորձում ենք։ Թաթա, ձեզ այսօր համարում են լեգենդ, հիրավի իհարկե լեգենդար կատարող եք, որովհետև այդ չափ համերգներ, այդ չափ հիթեր, 10-ից ավել ալբոմ,
որը մեկից մեկը շատ դվրալ է ինձ համար։ Ինչը ձեզ դարձրեց այդպեսին, ինչ եք կարծում։ Ինչի արդյունքում, ինչի համագումարում հասարակությունը։ Աստված։ Միայն Աստված։ Ես երբ 10-12 տարեկան էի, որ հիմա կփորձեմ ասենք հիշել կամ 6, ես երբեք չեմ մտածել այս տեսակ ապագայի մասին։ Ես երբ որ 16 տարեկան էի, 18 էլի չեմ մտածել, երբ որ 20, հետո իրան ոնց որ ինձ շատ տեղեր ուղարկեցին, որպեսզի գնամ, սովորեմ, բան, մարդ դառնամ, չստացվեց։ Երևի Աստված որոշել էր, որ սենց պետք է լինի, ու եղավ մի հատ երգով, ես մի գիշեր, ես արթնացել եմ առավոտյան, արդեն ինձ փողոցում, բան էր, ես փողոցում ոնց որ բոլորի տնեցին, տան անդամը լինեի հենց երկրորդ օրը։ Դուք նոր վերադարձակ մանկություն այդ պատանեկության տարիները, թեև հաղորդման սկզբում, երբ ես փորձում այդ մասին ձեզ հարցնել, դուք շատ արագ առաջ անցաք, հիմա ձեր թույլտվությամբ նորից վերադառնանք այդ մանկություն, որտեղ ինձ ամենաշատ այդ տարիներն են հետաքրքիր, ինձ թվում է ձեզ ընկալելու համար որպես մարդ, ավելի շատ պետք է հենց այդ տարիների մասին խոսել։ Լավ, դուք հոր բացակայություն չեք զգացել, որովհետև այդ տարիքում չեք կորցրել, որ դա զգայիք եւ այլն։ Բայց ի վերջո Չէ, հետագայում սկսել եմ գիտակցել արդեն։ Փառք Աստծո, բայց ունենք, ես մորաքույրներ ունեմ, քերիներ, հորեղբայրներ եւ շատ-շատ զարմիկ-զարմուիններ։ Դրա համար այդքան ման չեմ տարել, բայց միևնույն է, երբ ես մենակ էի արդեն, երբ ես շատ բաներ սկսեցի հասկանալ կյանքում, այդ էլ ոնց որ հասկացա էլի, տենց ծանր չտարա, ոնց որ այդ պահին տարել են մարդիկ իր հարազատները, բարեկամները, բայց… Ձեր հայրը նոր տարվա գիշերն է զոհվել, մահացել, ասել եք մի առիթով, որ անգամ այդ շենքում բոլոր իրենց նոր տարվա սեղանները հավաքել էին եւ այլն։ Ձեր կյանքում նոր տարին ուրախորա, թե չէ ձեզ համար համարվում։ Չէ, ես չեմ սիրում, որ 12-ից հետո ուտում են, դա միշտ չեմ սիրել։ Ես չեմ սիրում, որ 12-ից հետո, երբ արդեն օրս վերջացել է, ես պետք է հանգստանամ, ու հետո, բայց ստիպված եմ տնեցիների հետ նստել սեղանվան։ Այդքան չեմ սիրում, բայց ինչ կա, դա պարտականություն է երևի, եւ կատարում եմ այդ պարտականությունները, բայց սիրահար չեմ այդպես տոնակատարությունների։ Զատիկը սիրում եմ, որ ձուն ներկում եմ, բան, դրանք սիրում եմ, համել այդպես համով տոնակատարությունն է ինձ համար, զատիկը, ձուն թարխունով լավաշի մեջ։ Շատ լավ, ես հասկանում եմ, որ դուք չեք ուզում շատ մանրամասն այդ մասին խոսել ու հարգում եմ ձեր որոշումը։ Որ տարիքից սկսած դա սկսեցիք հետաքրքրվել երաժշտությամբ, փորձեր արեցիք ինչ-որ բան գրելու, ինչից հետո դա տեղի ունեցավ։ Գրելը շատ ավելի ուշ եղավ, բայց որ լսում էի, ինձ հետաքրքիր էր ամերիկահայ երգիչները, ինձ շատ հետաքրքիր էին, որովհետև այդ ժամանակ, երբ լսում էի ես տենց բաներ, ես չունեի լսելու համար, ինձ նվիրել էին, իմ մորաքույրս մի հատ փոքրիկ մագնիտոֆոն, մի հատ էլ բաներ, կասետ էր, տենց կլոր, բայց փոքրիկ, Հարութ էր, Փոլ էր, տենց բաներ, մյուսները չունեի, չեմ լսել, հետագայում եմ ես լսել մեր տեղացի հայ երգիչներին, շատ-շատերին շատ սիրում եմ, եւ դից սիրում եի իրանց, չգիտեմ, ինձ ամերիկաներ հետաքրքիր, թե իրանք ամերիկայում, թե ամբողջ հայությունը ամեն, չգիտեմ, բայց ինձ շատ հետաքրքիր էր այդ ամենը, ամերիկայով սկսվեց, Հարութով, Փոլով, էլի կային Եղիասա ուշեր արդեն, հիմա կարող եմ մոռանամ, չկարողանամ հիշել, Ադիս, բոլորը գիտեն իրան այն ժամանակ, Մանուել Մենենգիչը, այ դրանց սիրում էի ես, իրանք հետաքրքիր էին ինձ համար, հետո մերոնց է լսեցի, մերոնց է շատ սիրեցի, հետո մի անգամ մի հատ ընկեր ունեմ, ասես նոր տարի ա մեր մոտ բանում, Պիցիգորսկում, կարող մի հատ նոր տարվա մասին երգ գրես, ստեղ գնք, չեմ հիշում, գնանք համերգ տանք, ես երգեմ, թե ընդեղ երգեն, հիմա լավ չեմ հիշում, տենց այդ երգը գրեցի, ձայնագրեցինք, հետո պարզվեց, որ վաղուց տենց պետք էր էլի, որովհետև մինչև այդ ես գնում էի հարսանիքներ, աշխատել եմ ռեստորաններում, քեֆեր, ծանոթներ, կնունքներ,
Ոչ, այտենց մասշտաբի ոնց որ ճանաչված երկիշները, այտենց ստացվեց, որ այդ ամեն ինչը այտենց պտուղ տվեց, դարձավ մեծ մի բան։ Ողջույն։ Մենք հայրս ամենաքմահաճ ու ամենամանրամասն կերպով ենք ընտրում խորովածի միսը։ Նախ փոքրուց մենք գիտենք հայտնի երգի արտահայտությունը, խորովածը շատ լավ բան է, եւ երկրորդ հերթին իհարկե ով, եթե ոչ մենք հայրս կարող ենք լավագույնս պատրաստել խորովածը։ Այս պայն ես գտնում եմ Supreme Butchery Boutique խանութում, որը մասնագիտացված է հենց մսի ապահովման եւ լավագույն կերպով խորովածի միս ձեզ հասցնելու հարցում։ Պետք է նշեմ, որ այստեղ կան լավագույն, բարիս բուն իմաստով ամենալավ տեսականին Լոս Անջելեսում մսերի, որոնք օրգանիկ են ու ոչ միայն, եւ ակամ ճապոնական սթեյքերից մինչեւ ֆիլե մինյոն, հայկական խոզի խորոված, օրգանիկ խորոված եւ այլն։ Բացի դրանից այս խանութը առաջարկում է հայկական ու ոչ միայն հայկական սեղանին համապատասխան ամենատարբեր ուտեստներ, խաշից մինչեւ իշլի քյուֆտա, կարմիր խավիար, սև խավիար, եւ որ ամենակարևորն է, այստեղ իրենց ձեռքերով մակրամակուր պայմաններում եւ ամենալավ տարբերակով պատրաստում են խորոված ու նաեւ կարող են իհարկե ապահովել catering հենց ձեր միջոցառումների։ Մի անգամ այցելելուց հետո Granada Hills-ում գտնվող այս մսի խանութ, Boutique Սրահ, վստահ եմ դուք կրկին եք այցելելու։ Ցանկանում եք ապահովագրել ձեր մեքենան, բիզնեսը կամ տունը, դիմեք Gasparian Agency-ի պրոֆեսիոնալ մասնագետներին, ովքեր ներկայացնում են հանրահայտ Farmers Insurance-ը։ Լավագույն արժեքներն այստեղ են. Farmers Insurance, Gasparian Agency, 818-459-3400։ Ձեր կարիերայում իհարկե դուետները առանձին տեղ են զբաղեցնում Դնիպրովի հետ, Ուսպենսկայի հետ, Արբակայիտեի հետ եւ այլն, բայց այդպես առաջին մեծ բումը Ուսպենսկայի հետ դուետներ, որը հենց այստեղ է նկարված Լոս Անջելեսում, այ ինչպես դա ստացվեց, կհիշեք այդ օրերի մասին, շփման մասին։ Հիշում եմ, ոնց գնացինք իրանց տուն, ես, Գոքորը, պրոֆը, ցաղիկներ էինք առել, դենց գնացինք, ասաց ես ով ես գիշերը, ես ինչ ժամեր գնացինք, ես դեռ ծանոթացել ենք, խոսել ենք երկի մասին, երկը նայել ենք, բան ինքը շատ անմիջական էր, ես իրան շատ եմ սիրում, ափսոս ծեր հաղորդումը ռուսերեն չի, եւ ստացվեց, շատ լավ բան ստացվեց մեր կարծիքով ու շատ արագ եղավ, որովհետեւ մենք չարեցինք, մենք մի քիչ բան ենք էլի, տես չեմ ուզում ոչ եթերային բարեր, ասեմ մի քիչ խիստ ենք, մի քիչ այդ կողմից պրոֆը Մուրզոն, բայց այդ թեթև անցավ, որովհետև իրանք էին, ռուսերիաներ էին, արագ-արագ արեցին, մենք ինչ ունենք նվագելու, արեցին Մուրզոն մի անգամից պրոֆի հետ, մի քանի օրում ստացվեց, հետո պարզվեց, որ իրանք միշտ են տենց անում, մենք իզուր տեղը մի երկի վրա շապատներով աշխատում ենք, հետ իմացանք, որ իրանք գալիս են մի երկը, մի օրը մեր կորում երկում են, մնացած ամեն ինչը տեխնիկայի հարցը։ Հանկարծ չիմանաք, ես իրանց ուզում եմ իմ ինտերնացիոնալ կոլեգաներին ինչ-որ բաթ խոսք ասեմ, չէ, դա իրանց աշխատանքի ձևն էր, մերը մեր ձևն է, կարևորը բանն է, արդյունքը։ Թաթա, ըստ ձեզ ամեն մեկը ունի ձեր երգացանկից իր սիրած երգը, դժվար է ասել, թե ձեր շլագերը որն է, որովհետև դրանք շատ-շատ են, ձեզ համար կա մի երգ, որը ձեր ամենասիրելին է։ Չէ, չկա տենց երգ, որ ամենասիրելին է, կա, որ ես մեկը մի քիչ այդքան էլ չեմ սիրում, ոնց որ գիտես մի, ոնց որ իմ երեխեք էլ, որ ես եմ մեկ-մեկ ջղայնանում եմ երգեր, կա ստուդիայում երգելուց դժվարանում եմ, էլի ասեմ ոչ եթերային բարեր եմ ասում, բան դգժվում եմ, հիմա ինչ անեմ, աշխատանքը մեր այդպիսին է, նույն իմ երգի վրա կարամ տենց
Բայց երկար սիրում եմ, բայց ինքը մեկա դժվար է եղել։ Իրանից բան եմ եղել ես, տենց։ Բայց հետո ստացվելա դուրս գալիս է։ Հիմնականում ես չեմ լսում, եթե ռադիոյով լինի ինչ որ բան, մեքենայի մեջ կարողա լսեմ, որովհետև արտադրելուց երգը, այնքան եմ այդ երգը լսում, արդեն լսում, հետո մեքենայի մեջ, միքսից հետո, որպեսզի նորից մի հատ էլի շտկումները, շատ եմ այդ ժամանակ լսում։ Երկար սիրում եմ, երկար կեսից հոգնում եմ։ Իսկ որ երգն եք համարում հեղափոխական ձեր կարիերայում, իսկ որ երգից հետո ամենակարևոր փուլը եկավ ձեր կյանքի։ Ես չգիտեմ այդ կարևոր փուլը թե չէ, մեր արդեն 7-8 տարի մեր գործունեությունից անց անապատի արև երգը եղավ պատճառ, որ մեզ կանչեցին Լիբանան, մեր սիրելի Լիբանանի հայրենակիցները, մինչև այդ չէին կանչում, մեզ ասում էին տենց երգեք, որպեսզի մենք մեր ուզած պարերը պարենք, իրանց ձևը մի քիչ Հայաստանում ավելի 6-8 չափնա տարածված, իրանց մոտ մի քիչ ուրիշ է, ռումբայոտ է իրանք սիրում էլի ավելի։ Այս երգը առիթ եղավ, որ մեզ կանչեցին Բեյրութ, մինչև այդ մենք ամբողջ աշխարհում եղել ենք, բացի Բեյրութից։ Կարող եմ այսքան տեղով ասել, որ եղավ շրջադարձային, բայց հիմնականում միևնույն է, մեր առաջի երգը Ձմեր պապի մասին, դա մի անգամ ոչ թե հարթեց իմ ճանապարհը, այլ ինձ հետ սենց գալիս էր, ես քայլում էի, ինքը գալիս էր, գնում էր, սենց ինձ միշտ ինքը ուղեկցել է այդ երգը, նոր տարվա գիշերը ցույց տվեցին այդ երգը, ու ես մի և պապայիս այդ մահվան օրը օրելի նոր, դրան չէի անդրադարձել, բայց հիմա հիշեցին նորից ու շատ հետաքրքիր ոնց որ համընկնում է ստացվել, կամ չգիտեմ, հավատում եմ մեկ-մեկ ինչ-որ բաների, կա բան, որ պիտի իրան լավ հավատաս, կարողա չհավատամ, կա մի հատ ստից բան, որ կարողա ես դրան հավատամ, բայց կարևորը հավատալն այմ կարծիքով։ Թաթա, հետևում եք երիտասարդ հայ արտիստների գործունեությանը, ում գործերն եք հավանում։ Շատ-շատ էր կան իմ երիտասարդ գործընկերների, որ կարողա իրան մի հատ երգը դուրս գա, ես այդ երգը օրերով լսեմ, անընդհատ միացնեմ, մեքենայի մեջ, ասենք մի տեղ եմ գնում, հենց վերջանումա նորից, չգիտեմ, այդ կլինի 10 անգամ, կլինի 20 անգամ։ Հիշեք վերջին անգամ ում երգն եք դնում։ Վերջին անգամ Նորոյի։ Նորոն հիմա տունը շամպայն է բացում։ Ես իրան ասել եմ, շատ այնքան բաներ կան, որ ես տեսնում եմ YouTube-ով, շատ եմ հավանում, կարող եմ լսեմ այդ քանի անգամ, անընդհատ հետ եմ տալիս, լսում եմ, էլի կան երգեր տենց, բայց որ ասեցիք վերջինը Նորոյինն է եղել, իմ բոլոր գործընկերների, հիմա որ անունները տամ, իրանց ցավը տանեմ, մեկինը մոռանամ, հանկարծ սխալ կլինեմ, էլի, դրա համար բոլորին ես ցանկանում եմ ստեղծագործական նորանոր նվաճումներ, առողջություն առաջի հերթին, հետո այդ մեկը իրանք կանեն, իրանց աստված տվել է այդ շնորհքը։ Թաթա, կա մեկը ըստ ձեզ, որ կարող է գալ այն կարգավիճակի, այն ստատուսի, որպես արտիստ, ինչպեսին, որ դուք եք, ձեզնից ավելի երիտասարդ սերնդից։ Ես չգիտեմ այդ ինչ կարգավիճակում եմ, ես ինքս գտնվում, ինչպեսին։ Այ փոքի արքան։ Կամ ձեր համերգային պոստերները։ Տենց Մոսկվայում հաճելի է, բայց մենք, ես կարծում եմ, չունենք այդ բանը, ինչ են ասում դրան, ակադեմիան, որպեսզի մենք ինքներս Երևանում անցկա, ամեն տեղ անց ենք կացրել, չէ, ստեղ եղել է, Մոսկվայում եղել է, լիքը մրցանակներ ունենք բոլորս էլ, կարծեմ Երևանում էլ է եղել, բայց չի դարել տենց ավանդույթ, որ պիտի հենց Երևանում լիներ, իմ կարծիքով, պիտի լիներ այդ գոնը, ինչ-որ մի հատ ակադեմիա, որը որ այդ ամեն ինչին կղեկավարեր, դրա համար մարդիկ էլ կաշխատեին, ինչ-որ մի բաներ կանային, որպեսի տարեվերջին ինչ-որ ամփոփիչ, ինչ-որ համերգ լիներ, իրանք էլ կաշխատեին, բոլոր արտիստները ցանկանում են երգել, իրանց հանդիսատեսին կարոտում են, ափսոս, որ չկա, բայց
Առաջ Աստված, կարողա լինի։ Մեր մշտական հեռուստատեսի տղաները միանգամից հասկացան գույներից և տրամադրությունից, որտեղ ես գտնվում, իսկ ես գտնվում Art and Beauty Aesthetics բժշկական կենտրոնում, և իմ զրուցակից է այսօր այս բժշկական կենտրոնի հրաշագործ բժիշկ Արտակ Մկրտչյանն, ում սիրով ողջունում եմ։ Արտակ ջան, ողջույն, շատ ուրախ ենք, որ բազմազբաղ լինելով ցույց ժամանակ գտեք, որպեսզի ներկայացնեք մեր դիտողներին այն նորույթները, որ այսօր կա այս բժշկական կենտրոնում։ Այսօր մի փոքր երևի խորանանք ավելի հրաշագործ ապարատների վրա և ներկայացնենք դրանցից մեկը։ Այսօր ես մի հետաքրքիր բան եմ ուզում ձեզ ներկայացնեմ, և մենք ապրիլին շատ հետաքրքիր զեղչեր ենք ունենալու։ Այս ապարատը Ultraformer 3-ն է, որը օգտագործում է, անգլերեն սկզբում ասեմ, HIFU Technology, High Intense Focused Ultrasound։ Իդեպ առաջինը այս տեխնոլոգիան օգտագործվել է քաղցկեղի բջիջները վերացնելու համար, նամանավանդ համարդկան շաքանակեղեղձի պրոստետ կանսերի համար, հետո շատ հետազոտումներից հետո քթան, որ կարող է սա շատ հետաքրքիր մոտեցում ունենալ նաև դեմքի էսթետիկական դեմքի էլաստիկությունը և այդ կնճրները վերացնելու համար։ Ենթամաշկի հատուկ խորության վրա ֆոկուս եղած ուլտրասաունդը կատարում է փոքրիկ միկրոտրավմաներ և ակտիվացնում է, գրգռում է ֆայբրոբլաստ բջիջները, որոնք որ կառուցում են մեր էլաստինը և կոլագենը։ Դա տալիս է ոչ թե համեմատած, եթե դու համեմատես ֆիլերների հետ, ոչ թե արհեստական դու դեմքդ լցնում ես, որը ժամանակավոր է և արհեստական է, սա բնական քո մարմնին ստիպում է, որ ինքը էլաստինի և կոլագենի գերաճ զարգանա և քո այդ փոքրիկ այդ մաշկի թերությունները և ձգվածությունը 1-2 ամիս հետո դու սկսում ես տեսնել արդեն ռեզուլտատը, արդյունքը, իսկ լավագույնը մոտավորապես 3 ամիս։ Փաստորեն, սա մի հրաշգործիք է, որ օգտագործելով մեր օրգանիզմի քնած հնարավորությունները արտնացնում է և պրովոկացիա է անում, այսպես ասած, որպեսզի օրգանիզմը ինքը հաղթահարի ծերությունը և ավելի երիտասարդ դառնա։ Այո։ Մոտավորապես այսպես ներկայացրեցի ես, այն ինչ որ ընկալեցի ու ինչ որ հասկացա։ Շատ ճիշտ է, և ավելի երկար մնացուն էֆեկտ է, որտեվ քո բնական պրոտեիններն ես դու սինթեզում, որոնք որ կոպիտ ասած մի քիչ դանդաղում են տարիքի հետ։ Լավ, շնորհակալություն բժիշկ, ես կարծում եմ մեր դիտողները և ձեր հաճախորդները արդեն իմացան այս հրաշք ապարատի մասին, անպայման կգան, մանավանդ արդեն ասեց, որ ապրիլ ամսվա ընթացքում սպասում եմ հոյակապ զեղչեր, բացի թողեք ես հնարավորությունը։ Ես ուզում եմ առիթը օգտագործեմ, շնորհակալություն հատնեմ բոլոր մեր հաճախորդներին, որ քեզ մեզ սպասում են։ Այս մասնավորից ասա, ես ուզում եմ առիթը օգտագործեմ։ Ես ուզում եմ նորից այս առիթը օգտագործել և շնորհակալություն հայտնել մեր բոլոր հաճախորդներին, որոնք մեզ վստահում են, շատ ուրախ են և շատ-շատ հաճախորդներ են մեզ ուղարկում։ Բարով մնաք։ Ողջույն, մենք կրկին գտնվում ենք Venus Gifts խանութրամ, որը իդեպ ինձնից ավելի մեծ է, 35 տարվա պատմություն ունի Գլենդելի կենտրոնում, Գլենդելի սրտում գործող այս խանութը, որը տարիների ընթացքում առաջարկում է լավագույն ապրանքանիշերի ամենանոր տեսականիները։ Այս պահին մենք հենց խանութրամ առաջարկված Բակարայի պաշտոնական հատվածում ենք, որը առաջարկում է բյուրեղապակյա ամենահետաքրքիր փաստորեն սպասքի և ոչ միայն ամենաթարմ ու ամենահետաքրքիր տեսականին։ Իդեպ այստեղ հենց Venus Gifts-ում կարող եք գտնել տեսականի, որը առկա չէ այլ խանութ-սրահներում։ Եվ յուրաքանչյուր սեզոնին հենց Բակարայի աշխատակիցները գալիս են Venus Gifts, որպեսզի իրենց հետ բերեն ու ներկայացնեն լավագույն տեսականին։ Մեր ծրագրի առաջին իսկ օրվանից ձեզ ներկայացնում ենք Lions Partners Insurance ընկերությունը, որը առաջարկում է ապահովագրական լավագույն ծառայությունները մեր համայնքի ու ոչ միայն մեր համայնքի համար։ Այսօր պիտի նշենք, որ ամենահայտնի ու ամենամեծ ապահովագրական ընկերություններից մեկը, ապահովագրական ընկերությունը Lions Partners-ը, լայնածավալ շինարարական աշխատանքները կատարում և արդեն օրեր անց տեղափոխվելու է Արցախի պողոտայում գտնվող իրենց բազմահարկ նոր գրասենյակ։
Իհարկե, այս նոր շենքը Lions Partners Insurance ընկերության հարյուրավոր աշխատակիցներին ստիպելու է էլ ավելի լավ աշխատել, էլ ավելի հետաքրքիր աշխատել ու էլ ավելի օգտակար լինել մեր համայնքին։ Իրականում սա իհարկե հպարտանալու առիթ է, նախ միայն գոնե նրա համար, որ այս շենքը գտնվում է Արցախի Պողոտայում, եւ որ ամենակարևորն է, սա ազնիվ ու արդար աշխատող մարդկանց լավ աշխատանքի արդյունքն է։ Lions Partners Insurance ընկերությունը շարունակում է մատուցել ինշուրանսի ապահովագրության ամենատարբեր ծառայությունները, եւ որ ամենակարևորն է, հիշեք Lions Partners Insurance-ի մասին, այն հանրախանութ է, այսինքն առաջարկում է ամենատարբեր բաները հենց ապահովագրության համար, այսինքն դուք ստիպված չեք լինի ընտրել միայն մի համակարգ կամ մի ծառայություն կամ մի ընկերություն, այստեղ լայնածավալ հնարավորություն կա, եւ որ ամենակարևորն է, ոչ միայն կյանքից հետո, այլ նաեւ կյանքի ընթացքում կարող եք վայելել ձեր խնայած գումարը։ Կա ինչ-որ համերգասրահ, որտեղ դեռ ելույթ չեք ունեցել ու ասենք շատ կուզենայիք օրինակ այդ ելույթ ունենալ։ Չէ, ես այդպես համերգասրահները չեմ էլ ճանաչում, բայց մենք աշխատել ենք, որ մեր համերգները հիմնականում ինչքան մեզ համար, այնքան էլ մեր հանդիսատեսի, ճիշտը որ ասեմ, աշխատել ենք, որ այնպեսի տեղ լինի, որ այդ մարդիկ էլ գան, այդ տեղը հաճույքով մտնեն, նստեն, լավ սրահ լինի, բան։ Դրա համար փորձել ենք, մեր լավագույն երևի ստացված բանը, որ աշխարհում եք ճանաչված համերգի բանա, սրահը, այդ Staples Center-ն ա եղել, որը որ շատ կուզեի, որ նորից լիներ տենց մի բան։ Մեր բակ ֆիլմը եւս ձեր կարիերայում շատ կարեւոր դեր ա կատարել, հենց այդ մեր բակ ֆիլմից հետո մեծ սերը սկսվեց, կարծում եմ, ու ձեր կերպարը սկսեցին կրկնօրինակել, ձեր գլխարկը, չգիտեմ, գլխի շարժումը եւ ես մեր բակի առաջի երկուսում առանց գլխարկի էի քաչալով։ Բայց ամեն դեպքում ձեր կերպարը երբ կրկնօրինակում են, գլխարկը միշտ կա, գլխի շարժումը եւ այլն, ֆիրմային է կա համարում այդ կերպար, օրինակ ձեր, թե դա ուղղակի ստացվել է ու շարունակվել է տարիների ընթացքում։ Ես այտենց շարժվում էի, բան, հիմա շատ եմ աշխատում, որ չլնի, մի ժամանակ հարսանիքին ձերները սենց հետ էի տանում, սենց բռնում էի, մի հատ ընկեր ունեմ, կլարնետիստ ինքը, ստեղ ապրում ունի ջայլոց, Սամվելը Գրիգորը, սիմֆոնիկ նվագախմբի բաս կլարնետիստը, Իրանին ողջունում եմ, ասենց խփում էր ձեր, ինքը նստած էր երգիչը, ասենց այն խփում էր ինքը, թողում էի, հետո նորից սկսում էր սենց լինել, բան, նորից էի բռնում, մի խոսքով ես մի անգամ չեմ հիշում ով ինձ ասեց, քո բրենդն այդ բան, ես ասեցի, որ ես իմ ինձ համար իմ ես բանը, մինուսը, ես իմ բացասական բանը, որ սենց է, հիմա ինձ համար դարավ բրենդ, ստացվեց այդպես, ես երևի ամեն ինչ չեմ կարում հասցնեմ երկով ասել, ինչ-որ մի բաներ էլ տենց ա ստացվում, կրկնել չեմ կարող, ինձնից ավելի լավ են կրկնում, իմ շատ սիրելի մի քանի երգիչ կամ դերասաններ, ինչ ստացվում ա տենց։ Մենք շատ քիչ բան գիտենք ձեր մասին, ու դուք էլ ասես միշտ սենց ուրախ, դրական, պոզիտիվ կերպարով եք ուզում ներկայանալ եւ ներկայանում, ձեր երգերն էլ դա են ենթադրում, բայց պարզա դուք էլ եք մարդ, ու դուք էլ որպես հայ, որպես, չգիտեմ, հայր նաեւ անցնում եք ինչ-որ շրջաններով, ինչ-որ որ անցնում է ժողովուրդը, եւ պատերազմից հետո, եւ ամենատարբեր հարցերով, այդ շրջանը ինչպես եք էմոցիոնալ առումով անցկացնում։ Իհարկե ինձ համար լա ցավալի ես ամեն ինչը, ես հայ եմ, ծնվել եմ իմ Երևանում, իմ ծնողները ծնվել են Երևանում, իմ ծնողների ծնողները երևանցիներ չեն տարբեր տեղերից, բայց իրանք ամուսնացել են Երևան, այտենց ես կապված եմ Հայաստանի հետ, բայց հիմա չգիտեմ, երևի վատ բան եմ, ես ինձ հիմա ստեղ ավելի լավ եմ զգում, որովհետև ընդեղ մի տեսակ, բայց պիտի գնամ ես, միևնույնն է, վատ զգամ ընդեղ, վատ չզգամ, ես պիտի ընդեղ գնամ։ Իսկ ինչով եք ընդեղ վատ զգում, ինչ ոնց է դրսևորվում դա։ Մի քիչ օտար եմ ինձ զգում իմ հյուրայինների մեջ, որովհետև իրանք հիմա իմ իմացած ազգը մի տեսակ մեզ շատ բան արեցին,
պատերազմներով, չգիտեմ ինչերով, մեզ կամ չեմ ուզում ասել, ուզում եմ, գոնե ասեմ փորձեցին որակազարկել, մեր մոտ հիմա քիչ են կրթություն ստացած մարդիկ, կրթություն ստանալ ձգտող մարդիկ, իսկ պետությունը պետի կրթված մարդկանցով լինի, անկիրթ մարդ, անկիրթ մարդու հետ եթե փորձես շփվես շատ դժվար է, չէ՞, հետ եղել է կյանքում, կրթություն բան մի քիչ մեր մոտ կաղում է, դրա համար նենց մարդիկ են հիմա, նենց շատ լավ երեխեք էլ կան, բայց իրանց կողքին էլ կան, որ ոնց որ լրիվ ուրիշ դարից լինեն, ես իրանց բոլորին սիրում եմ, իրանք իմն են, մեր երակներում նույն արյունն է հոսում, ես դրա համար եմ ցավում, որ ասում եմ չեմ կարողանում ընդեղ, եթե ինձ ես անտարբեր լինեի, հանգիստ կասեի, լավ է, ինչ էլ նմանի, ես հույս ունեմ, որ ամեն ինչ լավ է լինելու, հույս ունեմ, որ մենք ունենալու ենք վերջապես բարեկամ երկրներ, որոնց հետ և որոնց շրջապատում կլինենք անվտանգ, ինքս հեղափոխական բաներ չեմ սիրում, բայց երբ հեղափոխություն եղավ, ես շատ խանդավառված երգ հորինեցի, այդ երգը շատ հակասական ընդունեցին, մարդիկ կային հեղափոխականներ, կային հակահեղափոխականներ, մի հատ ֆիլմ կա հայտնի, որ ասում է վերև գնամ մերոնք են, ներքև գնամ մերոնք են, հիմա ինձ համար իրանք մերոնք են, բայց ես իրանց համար դառա, մեկի համար մերոնք, մեկի համար օտար, մի տեսակ, այտենց այդ բանը, մի հատ էլ չգիտեմ ով սև ու սպիտակ տերմինը մցրեց այս ամեն ինչի մեջ, Հայկ Մարությանը, ապրի, մալածեց, բրավո, ես իրան վաղուց ճանաչում եմ, ինքը շատ լավ տղա էր, շատ լավ դերասան, չգիտեմ, մի քիչ իրանց գործերում, ես ոչ մեկի հետ տենց կապ չունեմ, ամենայն դեպս սև ու սպիտակ, չգիտեմ, գույներ, մեզ լավ ու վատ սարքել պետ չէր, հա գիտենք բոլորս էլ, լավ ու վատ բոլոր ազգերի մեջ էլ կան, գյուղ չկա, որ շունչ լինի, Տաթա, եթե հնարավորություն լիներ ետ գնալու, ժամանակի հետ տալու, նորից կերգեիք այդ երգը, թե չէ, կանեիք նորից այդ նույն քայլը, եթե… Տենց հարց կա, չէ՞, որ տալիս են, եթե նորից ծնվեիք… Չէ, չէ… Ինքն էլ ասում, այո, ես նորից անպայման կանեի… Չէ, ուզեմ ասեմ, սխալ եք համարում այդ երգելը, թե կարծում եք, որ ժամանակի մեջ ճիշտ է… Ինչ համար, նորից եմ կրկնում, այդ Աստված ինձ համար երևի սա պատրաստել է, արել է այս ամեն ինչը, ինձ համար Աստված որոշել է, այդ ինչը ինձ մոտ ես էլ հասկացել եմ, որ ստացվում է, արել եմ, հիմա եթե ես նորից ծնվեի, ու իմանայի, որ ես լի ես եմ, չգիտեմ, շատ ստից բան կլներ, բա ուր կլնեին մյուսները, դուք, իմ ընկերները, բա ամեն դեպքում ես կփորձեի մի ուրիշ բան, կփորձեի, բայց էլի մեկը Աստված պիտի որոշեր, եթե ասեր էլի պիտի երգես, ուրեմն պիտի երգես. Շատ լավ, մարդիկ ձեզ կարոտում են, թեև վերջերս երգի պրեմիերա եղավ, գոնե կարոտումի փոքր այսպես լրացավ, բայց այնուամենայնիվ հազվադեպ են ձեզ էկրաններին տեսնում հատկապես հիմա, ինչ ունեք ասելու այն մարդկանց, ովքեր ձեր կարոտը այսպես սպառում են ձեր երգերը լսելով, ձեր ջերմ խոսքը նրանց նաև։ Ես նորից պիտի ասեմ, որ գրկում համբուրում եմ բոլորին, բոլոր իմ երկրպագուներին, բոլոր իմ կոլեգաների երկրպագուներին, բոլորին ցանկանում եմ, որ իրանց սիրած երգիչները, իրանց սիրած արտիստները, իրանց լավագույն նվերներով, լավագույն երգերով ուրախացնեն, ես էլ պիտի փորձեմ նույնը անել, այդքան բան չեմ կարող շատ մեծ-մեծ բաներ խոսել, կուզեմ, որ Աստված մեզ պահապան լինի, թե ու թիկունք լինի, դժվար ժամանակները կարծում եմ, և չեմ էլ ուզում ես սենց բաներ խոսեմ, ես միշտ ուզում եմ, որ մարդիկ իրանց արտիստներին ուրախ տեսնեն, և ես լավատես եմ, հույս ունեմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք ու եկաք հարցազրույցին։ Ձեզ էլ շնորհակալություն։ Ապրիլի 13-ից 22-ին մենք լինելու ենք Իսրայելում, մասնակցելու ենք ամենատարբեր արարողությունների, անգամ
Սուրբ Հարության տաճարում մասնակցելու ենք ճրագալույցի արարողությանը։ Այս թեմայի վերաբերյալ առաջարկում եմ հենց քննարկել գիդի հետ, ով այնտեղ ամենը կազմակերպելու է, ողջույն Արեգա։ Բարև ձեզ Նահեր ջան։ Արեգա, կպատմեք ինչ միջոցառումներ են իրականացվելու և ինչ սրբավայրեր պետք է մենք այցելենք։ Մհեր ջան, մենք այցելելու ենք Երուսաղեմում գտնվող բոլոր սրբավայրերը գրեթե։ Լինելու ենք Հարության տաճարում, ամենագլխավորը մասնակցելու ենք Սուրբ Զատիկի արարողությանը, ճրագալույսին լինելու ենք, որը կլինի 14-ին արդեն Հարության տաճարում տեղի կունենա ճրագալույսի արարողությանը, և դրանից հետո պլանավորված են մեր բոլոր այցելությունները տարբեր սրբավայրեր, կլինենք Հորդանանում, կլինենք Ծննդոս տաճարում, Երիքովի, Մերյալ ծովում, ուխտագնացություն կունենանք Նազարեթ, մի խոսքով ներառել ենք բոլոր սրբավայրերը, որը ցանկացած մարդ, ով իր կյանքում ապրում է, գոնե մեկ անգամ պետք է տեսնի։ Այստեղ Լոս Անջելեսից եւս ցանկացողները, մեր հետևորդները կարող են իրենք էլ միանալ այս ուխտագնացությանը, ինչ պայմանների պարագայում եւ որքան արժի, ուղիղ հարցնեմ, գումարը միանալու այս նախաձեռնությանը։ Այո, ցանկացողները կարող են մեզ միանալ, շատ հետաքրքիր ուխտագնացություն ենք ունենալու, հետաքրքիր ծրագրեր ունենք, հետաքրքիր նախաձեռնություններ կան, ճանապարհածախսը ամեն ինչ ներառում է, և հյուրանոց, և շրջագայություն, և թրիչք, 3300 է։ Եվ վերջում Արեգա, որն է առավելությունը միանալու այս ուխտագնացությանը, ինչու իրենք միայնակ սա չեն կարող կազմակերպել և ինչու պիտի միանան մեզ։ Կլինենք այնպիսի վայրերում, որտեղ շատերին բաղչի վիճակվել լինելու, այնպիսի տեղեր, որ սովորական ուխտավորը չի գնացել, դա կկազմակերպի մեր թուրի կողմից, կարծում եմ շատ տպավորիչ կլինի և հետաքրքիր։ Ես վստահ եմ, որ այս սրբավայրերը ու այս խորհրդավոր պատմական վայրերը այցելելը յուրաքանչյուրը մեզնից գոնե կյանքում մի անգամ պիտի անի։ Այնպես որ եկեք դա անենք միասին, մեզ հետ միասին, և միասին երևի թե հավաքենք մեր կյանքի ամենագեղեցիկ հիշողությունները։ Ցանկանում եք ապահովագրել ձեր մեքենան, բիզնեսը կամ տունը, դիմեք Կասպարյան Agency պրոֆեսիոնալ մասնագետներին, ովքեր ներկայացնում են հանրահայտ Farmers Insurance-ը։ Լավագույն արժեքներն այստեղ են. Farmers Insurance, Gasparian Agency, 818-459-3400. The story you're about to hear is true.